Նախորդին Լեհաստանում անցկացված արտահերթ խորհրդարանական ընտրությունների արդյունքների համաձայն հաղթող է ճանաչվել Դոնալդ Տուսկի գլխավորած ընդդիմադիր քաղաքացիական պլատֆորմ կուսակցությունը, որի օգտին քվեարկել է ընտրողների ավելի քան 44%-ը։ Երկրորդ տեղում է պահպանողական իրավունք և արդարություն կուսակցությունը ձայների ավելի քան 31%-ով։ Ձայների 12.2%-ը ստացել է Ձախերը և Դեմոկրատներ Դաշինքը։ Մյուս կուսակցություններին չի հաջողվել հաղթահարել 5%-ի շեմը և արդյունքում նրանք զրկվել են Սեյմ անցնելուց։ Իրավունք և արդարություն կուսակցության առաջնորդը Լեհաստանի վարչապետը ընդունել է պարտությունը և շնորհավորել Դոնալդ Տուսկին, ով ամենայն հավանականությամբ կդառնա երկրի կառավարության նոր ղեկավարը։